Հարգելի գործընկերներ, ես այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել ոչ թե մեկ, այլ երկու ծրագիր ձեր թույլտվությամբ, բայց շատ կարճ ամեն մեկի վրա, որպեսզի ժամանակի մեջ տեղավորվեմ։ Առաջին ծրագիրը դա Հայաստանում կենսատեխնոլոգիաների կենտրոնի ստեղծման նախագիծ է։ Շատ շնորհակալ եմ նախորդ ուրեմն զեկուցողին պարոն Արաքելյանին, քանի որ նա փաստորեն արդեն ներկայացրեց այդ խնդրը եւ դրա անհրաժեշտությունը, այդ իսկ պատճառով ես կարող եմ մի քանի սլայդ բաց թողել եւ ուղղակի մի անգամ էլ նշեմ, որ կենսատեխնոլոգիան գնալով ոնց է փոխվում, կենսատեխնոլոգիան գնալով ավելի ու ավելի կարևոր եւ անհրաժեշտ դեր է խաղում կյանքի տարբեր բնագավառներում եւ այն առնչություն ունի փաստորեն բոլոր ուրեմն բնագավառների հետ, սկսած կրթություն, գիտություն, անվտանգություն, առողջապահություն եւ այլն եւ այլն։ Սա էլ կանցնենք, ուրեմն ինչու՞ է գաղափարը, նայեք, մենք ինչ խնդրեմ ունենք, մենք ունենք այն խնդրը, որ այս ամենը շատ թանկարժեք սարքավորումներ է պահանջում, շատ թանկարժեք կառույց երևի եւ այլն եւ այլն։ Իհարկե իդեալական կլիներ, որ ամեն մի ակադեմիական ինստիտուտ, համալսարան, չգիտեմ, կազմակերպություն, որը զբաղվում է այս հարցերով, կենսատեխնոլոգիական հարցերով, ունենար իր սեփական լաբորատորիան, որը զինված կլիներ վերջին ուրեմն խոսքի տեխնիկայով, համապատասխանող բոլոր միջազգային ստանդարտների եւ ազատ կկատարեր այն փորձերը, այն հետազոտությունները, ինչ ինքը ուզում է, բայց ցավոք սրտի այսօրվա օրով եւ դրան պետք է ձգտել իհարկե։ Այսօրվա օրով ցավոք սրտի մենք այդ հնարավորությունները չունենք հասկանալի պատճառներով եւ առաջարկվում է հետեւյալ գաղափար՝ ստեղծել մի կենտրոն, որտեղ ամբողջ թանկարժեք սարքավորումները կդրվեն, որը կհամապատասխանի բոլոր ուրեմն միջազգային ստանդարտներին, այն մակարդակով, որով որ որոշվի, որ դա մեզ պետք է, որովհետև այդ biosecurity տարբեր մակարդակներ կան, level-ներ կան, ինչ որ որոշվի, դա այդ ամեն ինչը կապահովվի, կենդանիների պահման պայմանները կբավարարեն ուրեմն միջազգային ստանդարտներին եւ այլն, եւ այդ կենտրոնը կմատակարարի բոլոր հետաքրքրված կամ դրա պահանջը ունեցող կազմակերպություններին, դա կլինեն ակադեմիայի ինստիտուտները, օրինակ ասենք ֆիզիոլոգիայի ինստիտուտը, միկրոբիոլոգիայի ինստիտուտը, կենսաքիմիայի ինստիտուտը, դա կլինեն համալսարանները, դա կլինեն բժշկական հաստատությունները, հիվանդանոցները, ուրեմն դեղագործական կամպանիաները, food quality control, ասենք սնունդի ջրի եւ այլն անվտանգության հետևող կազմակերպությունները եւ այլն եւ այլն եւ այլն։ Սա է գաղափարը, ինչու ենք մենք առաջարկում, որ այսպիսի մի կենտրոն ստեղծվի։ Օրինակ բերեմ, երբ որ հաշվողական տեխնիկան նոր էր, մտնում կիրառության մեջ, բոլորը հասկանում էին դրա անհրաժեշտությունը, բայց քանի որ դա թանկ հաճույք էր, սկսեցին ստեղծվել հաշվողական կենտրոններ, վычислительные центры, որոնք սպասարկում էին մի քանի, ասենք, յուզերների, պոլզովատելների։ Օրինակ, ակադեմիայի վычислительный центрը, հաշվողական կենտրոնը
անգան աճեց եւ հզորացավ, որ դարձավ առանձին ինստիտուտ, հա, հիմա դառել է հիմա չէ, դեռ այն ժամանակ դարձավ ինֆորմատիկայի ինստիտուտ։ Բայց բանն այն էր, որ քանի որ ամեն մեկը չէր կարող իրան թույլ տալ այն ժամանակվա գներով, ուրեմն հաշվիչ մեքենա ձեռք բերել, ձեռք էր բերվում մի քանի հաշվիչ մեքենա, դրվում էր այդ կենտրոնում եւ բոլորը դրանից օգտվում էին։ Հիմա մենք նույն պայմանում ենք հայտնվել կենսատեխնոլոգիաների ուրեմն ոլորտում։ Եթե այդ կենտրոնը հագեցված լինի բավականաչափ հզորություն ունի, այլ հագեցված լինի բավականաչափ սարքավորումներով, մենք համոզված ենք, որ այն առաջին հերթին կհոգա Հայաստանի բոլոր հետաքրքրված կազմակերպությունների եւ ինստիտուտների ուրեմն կարիքները եւ բացի դրանից հնարավորություն կունենա պատվերներ վերցնել արտասահմանյան կազմակերպություններից եւ կատարել արդեն պատվերով հետազոտություններ այդ կազմակերպությունների համար։ Ну, այստեղ նկարագրված են բիոտեխնոլոգիայի ընդհանրապես արժեքը եւ կարեւորությունը բոլոր բնագավառներում։ Ես ուղղակի շատ հակիրճ կնշեմ, որ եւ ուրեմն կրթության բնագավառում եւ գիտության եւ հետազոտությունների բնագավառում դա ունի կարևորությունը, նոր կադրեր պատրաստելու, նոր մակարդակի բարձրանալու եւ այլն, կարևոր է տնտեսության եւ արդյունաբերության համար, որովհետեւ նոր աշխատատեղեր են ստեղծում, նոր մակարդակի հետազոտություններ, նոր մակարդակի նույնիսկ եւ տնտեսությունն է դուրս գալիս նոր մակարդակի եւ արդյունաբերությունը եւ այլն, ուրեմն դեղագործական եւ այլն։ Ու պարզ է ինձ թվում է բոլորին էս ամեն ինչը։ Շրջակա միջավայրի առողջապահության վրա այդ ամեն ինչը ազդեցություն ունի։ Հիմա ասենք կոնկրետ թե ինչ քայլեր ենք մենք նախատեսել, որ պետք է արվի, որպեսզի այս գործը կոնկրետ բան ստանա, հա, կոնկրետ ձև ստանա։ Առաջինը դա մենք պետք է հասկանանք, թե որոնք են այն կազմակերպությունները, որոնք հետաքրքրված են եւ ուզում են այսպիսի կենտրոն լինի, դա մենք մոտավորապես արդեն գիտենք, բայց այն ինչ որ մենք չգիտենք, դա նա է, թե ինչ կարիքներ կան հիմա, հա, եւ ինչ ցանկություններ կա, այսինքն այս inventory of wishes and requirements from all stakeholders, այսինքն ամեն մի կազմակերպություն ինչ ունի, ինչ կուզի որ ունենա եւ ասենք երկարատև զարգացման դեպքում ինչ ծավալի եւ ինչ ուրեմն սարքավորումների մասին է խոսքը, ինչ քանակի կենթանիների մասին է խոսքը, որ կուզեն որ ունենան։ Երկրորդ քայլը դա կլինի ուրեմն արդեն այդ պահանջները հստակեցնելը, որպեսզի կարողանանք պատրաստել արդեն պրոյեկտի պլանը, որպեսզի այդ կենտրոնի ծավալները պատկերացնենք, ինչ ասենք, մակերես պետք է լինի, ինչ քանի տեսակի կենթանիներ, քանի տեսակի լաբորատորիաներ եւ այլն, այնուհետև ուրեմն հավաքել բոլոր ուրեմն մասնակիցներին եւ պատրաստել արդեն ավելի դետալիզացված պլան, թե ինչպես պետք է առաջ գնալ, եւ ծախսերը վերջապես գնահատել, որտեղ մինչև մենք չգիտենք, թե մենք ինչ ենք ուզում եւ ինչքան, մենք չենք կարող սկսել հաշվել, թե ինչ դա կարող է նստել։ Հիմա որտեղ ենք հիմա մենք գտնվում այս process-ի մեջ։ Սկսեմ նրանից, որ գաղափարը նոր չէ, 5-6 տարվա եւ
Սենց ասեմ, մեր մոտ դա առաջացել է 5-6 տարի առաջ, ես համոզված եմ այստեղ շատերի մոտ այդպիսի գաղափար առաջացել է եւ գուցե եւ ավելի վաղուց, բայց մենք սկիզբը սկսում ենք համարում ենք 2018 թիվը, երբ կայացավ հանդիպում առողջապահության նախարարությունում հետևյալ ուրեմն կազմակերպությունների եւ ինստիտուտների ներկայացուցիչների եւ կազմվեց առաջի փաստաթուղթը, այսպես ասած, ոնց որ ցանկությունների եւ համաձայնության փաստաթուղթը, այնուհետեւ պաուզա եղավ եւ վերջապես 2020 թվականի աշնանը կառավարությունը այսպես հայտնեց իր բարի կամքը, որ համաձայն է եւ պատրաստ է աջակցել այս ծրագրին, այնուհետև մենք ունեցանք կազմակերպեցին 3 on-line հանդիպումներ տարբեր սաստավի, ուրեմն տարբեր մասնակիցներով, որպեսզի քննարկվեն հետագա քայլերը եւ վերջին հանդիպան ժամանակ որոշվեց, որ բոլոր ուրեմն հետաքրքրված կազմակերպություններից կհավաքվի անհրաժեշտ ինֆորմացիան, թե ինչ կա, ինչ պահանջներ կան, ինչ կուզեին որ լիներ եւ ասենք հետագայի համար էլ զարգացման համար էլ ինչ կուզեին որ լիներ, որպեսզի մենք այդ առաջի քայլը այստեղ որ նշած էր, մենք փաստորեն դոփում ենք այս առաջի քայլի վրա ենք դեռ արդեն ինչքան ժամանակ է, հա, բայց գոնե դա պետք է արվի, որ կարողանանք շարունակել։ Փաստորեն հիմա մենք գտնվում ենք այդ վիճակում, այդ ստադիայի վրա, ինչու՞ մա դժվարությունները։ Այն, որ առաջ խաղացումը չափազանց դանդաղ է։ Ինչից է դա, ում պատճառով է եւ այլն, ես ենթադրում եմ, որ դա ուղղակի, ասենք, վատ կապից է տարբեր մասնակիցների միջև։ Չեմ ուզում ուղղակիորեն ասեմ, որ կառավարությունը, քանի որ վերցրել է իր վրա այդ ուրեմն կոորդինացիան, չի անում դա։ Հա, այդ որ ասեցի, որ որոշվել էր ուղարկել նամակներ բոլոր ինստիտուտներին եւ հավաքել իրենցից այդ ինֆորմացիան, դա եղել է ապրիլ ամսին, այսօր պարզվում է, որ ոչ բոլոր ինստիտուտներն են, այլ այն կարևոր դեր ունեցող ինստիտուտները այդ նամակը չեն ստացել։ Հա։ Ուրեմն մեր լիստի վրա ի սկզբանե կար այս ինստիտուտները, որտեղ որ ես այս սրանք, ու մենք տվել էինք այդ ցուցակը, այդ կառավարության կոմիտեն հանձնաժողովը, ասել էինք, խնդրում ենք ավելացրեք բոլոր հետաքրքրված կազմակերպություններին, եթե այդպիսիք կան, ավելացրեք այդ ցուցակում, մեզ հետ ուղարկեք։ Մինչև հիմա սպասում ենք։ Հա, եղավ, ես անցնեմ առաջ, ուրեմն շատ կարճ կներկայացնեմ մյուս նախագիծը, սա կոչվում է օգնի, թույլ տվեք այստեղից անգլերենի անցնեմ, մի քիչ որ ավելի արագ գնանք առաջ, հա։ So this is a project founded by interdisciplinary team of diaspora Armenians across the US, Canada, France, UK, Germany, and Armenia. And the goal of this team is to create production and design of innovative prosthetics that will be made in Armenia. It will be full cycle of
artificial intelligence-driven prosthetics with integrated rehabilitation support produced and fitted in Armenia. The target group is, we know that is complete regeneration of our veterans and amputees back into society and reinforce their self-confidence through educational initiatives and mental health support. And we aspire to create world-class products and services in Armenia, developing local know-how and export our products abroad to share our expertise and talent. I'll not speak about the problem, and I just briefly will say about the ideas or our organizational strategy is that for Armenia-based amputees, this must be non-profit and free of charge. And then we can license the technology out to for-profit companies focused on production and distribution. And then sustainability will be that license sales to allow non-profit to become independent from donations and drive forward research and development in Armenia. There are three general directions that we are moving. This is the simplest one, is just creating prosthetic covers, 3D printed, but so that they will add some comfort to these people with prosthetics. The second direction is creating pure mechanical prosthesis. And the third one, and the most, I think, interesting and powerful, is a research and development project called bionic prosthetics that will be controlled by nervous activity or muscle activity recorded from the subject, from the person, and this will drive the robotic arm or robotic leg according to the desires of the wearer. Let's say target markets that we have in mind is, of course, the Armenia, which is non-profit, and then we can target Russia, Iran, EU, and even US. This is our roadmap. I would just emphasize that we are now performing phase 1 and already have built a very, let's say, interesting and powerful team, multidisciplinary team, and there are also some progresses in this 3D printed parts. And how you can help us. Our slogan is Oknid Vorokneng. So generally this is three things: funding, expertise, network. Whatever you can offer us, we will be very thankful. Thank you very much. Շնորհակալություն. Իրականում շատ լուրջ առաջի մասին եմ խոսում, շատ լուրջ խնդրի մասին եք խոսում, այսինքն դա վիվարիումների, ճիշտ վիվարիումների ստեղծումն է Հայաստանում, քանզի մենք օգտագործում ենք կենդանիներ, որոնց գենետիկան չենք ճանաչում, այդ կենդանիների վրա էքսպերիմենտները չեն ընդունվում ամբողջ աշխարհով մեկ, մենք չենք կարողանում տպագրվել բարձր իմպակտ ֆակտոր ամսագրերում, քանզի չունենք կենդանիներ, որոնց հետ աշխատում ենք, մենք նկատում ենք մագիստրոսական թեզերի պաշտպանությունների ժամանակ, երբ ուսանողները ներկայացնում բոլոր ինստիտուտներում, տարբեր ինստիտուտներում կամ կենտրոններում իրականացված աշխատանքներ, որտեղ նույնիսկ փորձում են նորաստեղծ պրեպարատները ստուգել մարդկանց վրա, ուղղակիորեն առանց կենդանիների վրա ստուգելու, այսինքն թռնում են այդ ֆազաները, բնականաբար դա բացասական արձագանք է միշտ ստանում դասախոսական կազմի կողմից, ցանկացած դեպքում նման դեպքեր կան եւ տեղի կգտնենք, քանզի մենք չունենք նորմալ կենդանիներ, որոնց վրա կարող ենք այդ փորձարկումները իրականացնենք։ Եվ դա հեշտ խնդիր չի,
Քանզի որպեսզի ներմուծել այդ կենթանիները հայտնի փաստ է, որ որպեսզի վիստար կամ սպրեգդոլի ամենալայն տարածված կենթանիների առնետների տարատեսակները ներմուծել Հայաստան, մի շարք լուրջ փաստաթղթային գործընթացի միջով պետք է անցնել, այսինքն եթե դա նահանգներից ԱԱԿ-ի հետ պետք է կապվել, այնտեղից մասնագետներ պետք է հրավիրել, պետք է վիվարումների բոլոր անհրաժեշտ պայմանները, ստանդարտների կազմակերպել եւ դա բավականին խիստ եւ դժվար խնդիր է, որը պետք է լուծվի, որը վերջի օրինակ 10 տարիների ընթացքում ես փորձել եմ այս կամ այն կազմակերպություններում ձեզ հետ միասին միգուցե ձեր համագործակիցների հետ բարձրացնել եւ լուծումներ չեն ստացել։ Նույնիսկ երբ խնդրանքը առաջադրվել է ղեկավարող եւ ծանրակշիռ մարդկանց, առաջարկս հետեւյալն է, որ առաջի հերթին չնկատեցի բոլոր այն ինչ որ ասեցիք, բոլոր այն կազմակերպությունները, որոնք շահագրգռված են կենթանիներ ունենալու, ձեր լիստի մեջ չկար եւ շատ կուզենայի, որ update անեիք ձեր լիստի իհարկե։ Երկրորդը առաջարկ, որ նման առաջի վիրահարումը պետք է կառուցվի անպայման պետական կառավարման ներքո, այսինքն կարա լինի ֆարմինսպեկցիային կից, որից հետո արդեն ճյուղավորումները ավելի հեշտ հնարավոր կլինի ստեղծել։ Եվ անպայման չի այդտեղ ֆինանսավորումը հենց Հայաստանից լինի, որովհետև Horizon 2020-ը ուներ այդպիսի ենթակառուցվածքային, ենթագրանտային տարատեսակներ, որոնց ճիշտ դիմելու դեպքում մենք կարող ենք միլիոններ ստանալ եւ նման վիվարումներ ստեղծել։ Այստեղ մի միայն կառավարման խնդիրն է, այստեղ մի միայն կազմակերպման խնդիրն է եւ համագործակցության։ Եվ ես ուզում եմ Աշոտին եւ Ելենային շնորհակալություն ասել իրենց այս կոնֆերանսը կազմակերպելու համար, որտեղ սա կխթանի այդ հարցի լուծումը ի վերջո կարծում եմ լուծում կստանանք եւ շատ դուրս գալիս է դեր իկոնկան, որտեղ մարդիկ իրար ձեռքեր բռնած են եւ համագործակցում են, դա խնդրի լուծումն է կարծում եմ։ Շատ շնորհակալություն, լրիվ համամիտ եմ ձեր հետ եւ անպայման մենք կշարժվենք առաջ հենց այդ ուղղությունով եւ համագործակցությունով, դա այնա ինչ որ մենք ուզում ենք անենք։ Իրականում մեր առաջարկը, ես չհասցրեցի դեռ վերջի սլայդը ցույց տալ, որ առաջարկը այնա, որ մենք անկախ նրանից կառավարությունը մեզ ինչ կասի, ոնց կան, երբ անի, մենք մերոնցով մի հատ կոորդինացիոն խումբ սարքենք, ասենք ամեն մի ինստիտուտ, մի հոգի, ասի դու զբաղվում ես այս հարցով, հավաքվեն այդ բոլորը, որոշեն ով ինչ է անում իր ինստիտուտում ու սկսենք գնալ առաջ։ Մեզ պետք է արդեն այդ ամեն ինչը մատերիալիզված անել, դնել ճիշտ ձևի դոկումենտներ կազմել սկզբից։ Ասենք փաստաթղթերը կազմել, որ հետո այդ դոկումենտների հիման վրա շարժվել առաջ։ Հա, խնդրեմ։ Շնորհակալություն, ես երկրորդ մասի հետ կապված ճիշտ ասած մի հատ հարց ունեմ։ Մենք FAST-ում UNDP-ի հետ միասին մի հատ ծրագիր ենք անում, որը որ հենց veteran support-ին է ու այդ տեխնոլոգիական կոմպոնենտին է ուղղված, որի ամբողջ իմաստը նրանում է, որ growth stage startup-երի ոնց որ լուծումները բերել էստեղ, scale անել եւ այլն։ Ու անկեղծ ասած, երբ որ ծրագիրը տարվա սկիզբ launch էինք անում ու այն ինչ որ հիմա է երկրում, մի փոքր տարբեր է, ինչ առումով եմ ասում, որ նախարարությունը հիմա շատ մեծ քանակի պրոթեզներ եւ այլն զակուպ արե, ավելի շատ, քան իրականում կարիքը կա, այդ թվում ոչ միայն վետերանների կողմից։ Հարցս նրանում է ինչքանով եք ոնց որ ուսումնասիրել, արդյոք նրա ինչ որ փորձում եք անեք կարիքը ստեղ այլևս կա, թե չէ, որտեղ նույնիսկ մեր ծրագրով արդեն մենք գիտենք, որ մինչեւ որ այն պահը, որ կգան կհասնենք scale up-ին, արդեն need-ի հետ կապված խնդիր առաջանում, դրա համար մի քիչ պիտի կալիբրովկա ենք անում, որ պրոթեզ չլինի, ուրիշ deep tech solution լինի, որտեղ պրոթեզի հարցը արդեն կարծես թե ուրիշ տարբեր ալտերնատիվ ձևերով լիքը stakeholder-ները, այդ թվում կառավարությունը լուծել է։ Զուտեն բանով եմ ասում, հանկարծ չլինի այդքան բան անեք ու այդքան գումար ծախսեք, որովհետև ֆինանսները շատ են, ու ստացվի, որ user այստեղ էլ ցավոք սրտի ոնց որ չկա, որովհետև պետությունը արդեն միլիոններ ծախսել է սրա վրա, էլի էս։ Նայեք, needs assessment-ի կոմպոնենտը։ Շատ ճիշտ հարց եք տալիս։ Այստեղ մի քանի մոմենտ կա, ուրեմն նախ եւ առաջ մինչեւ մենք այս ամեն ինչը անենք եւ ստանանք մեր ուզած, այսպես ասած, պրոթեզը, կանցնի մի քանի տարի։ Մի քանի տարի հետո այն ինչ որ հիմա զակուպ արվել, հնացած կլինի եւ շարքից դուրս եկած կլինի։ Այդ մեկ։ Երկրորդը, պարզա մեր օրիենտացիան Հայաստանի շուկան չի։
Հա, Հայաստանի շուկան փոքր է, Հայաստանի շուկան մենք կարող ենք բարեգործական հիմունքներով ուղղակի այդ տղաներին տալ լավագույնը, ինչ որ իրանք կարող են ստանալ։ Եթե մենք այդ լավագույնը կարողանանք սարքել։ Սարքենք տանք։ Նպատակը դրսում ծախելն է եւ օրինակներ կան, օրինակ մենք հիմա համագործակցում ենք մի հատ ռուսական ֆիրմայի հետ, որը կոչվում է Մատորիկա, եւ իրանք բավականին լավ վաճառք ունեն, оборот ունեն։ Լավ թափ են հավաքում։ Սկոլկովի ֆիրմա է, բավականին, այսպես ասած, պրոգրես ունեն իրանք վաճառքային մասում ու իրանք էլ ունեն իհարկե research and development մաս, իրանք իրանք սենսորներն են ստեղծել, հիմա մենք այդ սենսորները պիտի ստանանք, փորձենք մեր մոտ եւ այլն, sense համագործակցում ենք այդ ամեն ինչի հետ։ Հա, մեր հիմնական նպատակը դուրսն է։ Հա։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն. I have one question. You said that you need funding, expertise, and networks. On the question of expertise, do you currently have that, or are you looking to get more expertise from overseas? We currently have some expertise, definitely, but we always are open, for new. I will give you a booklet, and if you have something in mind, we can discuss later, maybe during the coffee break, and I will give you a booklet with the contact, etc. Yes, of course, we want more. Yeah. Շատ շնորհակալություն. Եկեք անցնենք մյուս պրեզենտացիային, ես էլ մի քանի strategic ոնց որ հարցեր ունեմ, բայց break-ի ժամանակ